Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ հիշեցնել, որ մենք այս օրենքը ընդունում ենք եւ նախաձեռնել ենք այս ամբողջ գործընթացը։ Պետական, պետության կողմից վճարվող գումարների ընթացքում որակը երաշխավորելու նպատակով, պետ պատվերի շրջանակներում ծառայ մատուցվող ծառայության որակը երաշխավորելու նպատակով եւ այն բոլոր հարցերը, որոնց մասին բարձրաձայնում եք, պարոն Թորոսյան, դրանք հնարավորինս քննարկվել են։ Ինձ համար այստեղ ճիշտն ասած մի փոքր անհասկանալի է այն հանգամանքը, որ այն Արսեն Թորոսյանը, որը ժամանակին առողջապահության որակի եւ մեծ գաղափարների մասին պայքարում էր, մրցակցությունը, բիզնես շահը առանձնապես նրան չէր հետաքրքրում եւ դա ինձ համար ողջունելի է։ Եվ այսօր առողջապահության որակի եւ ծառայությունների համար պայքարելու ընթացքում լսել կարծիք, որ մենք որևից է մեկի բիզնեսին վնաս ենք տալիս, ազատ մրցակցության պայմաններ չենք ստեղծում, ինձ համար տարօրինակ է առնվազն։ Այն դեպքում, երբ որ այստեղ միանաման չափանիշ է դրվում եւ մրցակցությունը այդ չափանիշի շրջանակներում է լինելու։ Երբ որ մենք մարդկանց առողջության մասին մտածելով բերում էինք ծխախոտի մասին օրենքը, դուք հրաժարվում էիք լսել վերահսկողության եւ մնացած բոլոր այլ կոմպոնենտների մասին։ Այսօր խնդրում եմ առաջնորդվել միևնույն գաղափարով, միևնույն սկզբունքով եւ հետեւաբար մարդկանց առողջության մասին մտածելը դնել առաջնային դիրքերում։ Շնորհակալություն։